Ավարտվել է խորհրդարանական ընտրությունում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակի առաջին փուլի 3 օր տևած քվեարկության ձայների հաշվարկը։ Նախնական ցուցակում առաջատարը վարչապետ Նիկոլ Փաշինյանն է, առաջին քառյակում են Սուրեն Պապիկյանը, Արարատ Միրզոյանը և Գևորգ Պապոյանը։ Կանանցից այս պահին ամենաշատ ձայները ստացել են Անահիտ Ավանեսյանը, Ալխազ Ղազարյանը և Հասմիկ Հակոբյանը։ ՔՊ ընտրական ցուցակի առաջին փուլի քվեարկության 15 առավելագույն քվեներ ստացածներն են. Նիկոլ Փաշինյան 894 քվե, Սուրեն Պապիկյան 780 քվե, Գևորգ Պապոյան 765 քվե, Արարատ Միրզոյան 743 քվե, Վահագն Ալեքսանյան 697 քվե, Ռուբեն Ռուբինյան 687 քվե, Արայիկ Հարությունյան 668 քվե, Հայկ Կոնջորյան 663 քվե, Ալեն Սիմոնյան 628 քվե, Արսեն Թորոսյան 620 քվե, Դավիթ Խուդաթյան 597 քվե, Ռոմանոս Պետրոսյան 579 քվե, Անահիտ Ավանեսյան 554 քվե, Ալխազ Ղազարյան 523 քվե, Վիլեն Գաբրելյան 516 քվե։ Հիշեցնեմ, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակի վերջնական կազմը կձևավորվի ապրիլի սկզբին կայանալիք համաժողովում։